Ինձ թվաց, թե գնացել ես։ Չէ, Նարեկին է սպասում։ Ես էլ կգամ քեզ հետ։ Չէ, դուք ձեզ վատ եք զգում։ Դա կարևոր չէ։ Նարեկը կգա ու… Լիլիա, ինձանից ոչինչ մի թաքցրու, ասա ինչ ա եղել։ Լիլիա, դու գիտես, թե ես ինչ եմ հարցնում։ Գիտեմ, բայց ես ինքս ոչինչ չգիտեմ։ Դու գիտես, Լիլիա, չի կարող պատահի, որ դու չիմանաս։ Ես չգիտեմ, Տիգրանը ոչինչ չի ասում։ Ես ոչինչ չեմ հասկանում։ Եթե Տիգրանի հետ նման բաներ են կատարվում, ուրեմն նա լուրջ խնդիրներ ունի։ Գիտեք, ես էլ եմ մտածում, անհանգստանում եմ, բայց ոչինչ չեմ հասկանում։ Ախր Տիգրանի հետ երբեք նման բան չի կատարվել։ Ես չեմ պատկերացրել, որ Տիգրանը կարող է թշնամիներ ունենա, որովհետև նա միշտ իր գործով զբաղվել և երբեք ոչ մեկին չի խանգարել։ Ալո։ Նարեկը այստեղ չի, չի պատասխանում զանգերիս։ Ոնց նոր եմ հետը խոսացել, երևի դպրոց ա մտել։ Դե ես կսպասեմ։ Լավ։ Ուրեմն նա ինչ է ստանում։ Ստեր մի քանի հոգու թող շատ ուշադիր լինեն, Տիգրանի մոտ գնացող գալացող չլինի։ Եկել են ինչ է ստանում, որ Տիգրանը դրա մասին չի մանա։ Շանս։ Գնա։ Ինչու եք փորձում վեր կենալ, ձեր վերքերը դեռ չեն ապակինվել։ Բժիշկ, օգնի խնդրում եմ, ես պետք է տուն գնամ։ Պարոն գնունի։ Բժիշկ, ես չեմ կարող այստեղ երկար պարկել, հասկանում եք, ես տանը ինձ ավելի լավ կզգամ։ Ախր դենց չի լինի, չէ։ Հավատացեք, որ ես տանը ավելի լավ կզգամ, տանն էլ կպարկեմ, օգնի խնդրում եմ, ես պետք է փորձեմ քայլել։ Ես գիտեմ, որ լավ եմ, բժիշկ, հավատացեք, որ ես ինձ ավելի լավ կզգամ։ Լավ, եկեք փորձենք։ Եկեք։ Մենք պտի խոսանք։ Դուք ես լրիվ կոտրել ես։ Հեռու մնա անից։ Ինչ անի, այդ տղա, ինչ անի։ Դու ինձ քրժանոց կհարցնես։ Ինչ ես ուզում։ Ինչ։ Գնատուն, գնատուն ու տալիս դուրս մի արի։ Պապ, ես հենց նոր տեսա անին։ Պապ, եթե դու չես կրակել գնու վրա, ինչ ես փորձում վախեցնել անին, հա։ Լսի, կամ դու հենց հիմա գնում ես տուն, կամ քեզ տանում են, ու էլ երբեք դուրս չես գալի, եկամ։ Դու ես սարել, պապ, եթե դու չես եղել, ուրեմն ով այսօր իմ ավտով եղել։
ավտո, դու էլ ավտո չունես։ Պապովա մեքենան քշեանի վրա։ Հարց են տալիս, ասա։ Եթե դու մի անգամ էլ, եթե դու մի անգամ էլ մոտիկանաս անին կամ քո մարդկանցից մեկը, ես դու հիմար ես, դու չես հասկանում, չես հասկանում ինչ ես զարանցում։ Դու շատ լավ ամեն ինչ հասկանում ես, դու ամենակետ ես։ Ալո, ավետիս տեղիս դուրս տարեք, տարեք տուր, ու չտող եք տանիս դուրս գա։ Իմ մոտ էլ ոչ մեկի չտող եք, ես չկամ, մերել եմ։ Չեկավ Նարեկը։ Չէ, չեկավ։ Խոսել ես հետը։ Հա, խոսել եմ։ Խոսել եմ, ասեց բակում եմ։ Հիմա վարորդը գնաց, բայց ասում է չկա։ 40 րոպե անցել է։ Ինչ եղավ այդ երեխին։ Լիլա, ուր պիտի գնար։ Չգիտեմ, ոչինչ չգիտեմ։ Չգիտեմ։ Հիմա բավարարված եք, լավ եք զգում ձեզ։ Շնորհակալ եմ։ Շատ անամփեր հիվանդ եք։ Լավ, հյուրեր ունեք, ես հետո կմոտենամ։ Բարև ձեզ։ Բարև։ Ո՞նց եք։ Լավ, լավ։ Արդեն կայլում եք։ Հա, կայլում եմ, պատրաստ եմ անգամ վազել, միայն թե չմնամ այստեղ։ Աննա, երևի հիմա ժամանակը չէ, բայց կուզեի հարցնել, կուզեի իմանալ, ինչու այն ժամանակ գնացիր։ Ես գիտեմ, որ հիմա ինչ էլ ասեմ շատ անիմաստ կթվա, ուղղակի… Ես քեզ երբեք չեմ վիրավորել, չէ։ Չէ։ Ամեն դեպքում դու որոշեցիր գնալ։ Կներեք, ես գիտեմ, որ շատ սխալ բան եմ արել, շատ անշնորհք բան ստացվեց։ Չէ, կարիք չկա, կարիք չկա ներողություն խնդրել, աղջիկս, եթե անգամ հիմա չես էլ ասելու պատճառը միևնույն է, բայց կուզեիր վերադառնալ։ Սուամ լիլիա։ Դու քեզ լավ ես գում։ Հա, լավ եմ, լավ, իսկ դու։ Լավ եմ, դու մենակ ես։ Չէ, մենակ չեմ, Աննան եկել է ինձ տեսնելու։ Աննան։ Լավ, լավ։ Լիլիա, ամեն ինչ կարգին է։ Չգիտեմ։ Ինչ է նշանակում չգիտեմ, խոսիր, վատ է զգում քեզ։ Ես լավ եմ։ Իսկ մայրս։ Նարեկը չկա։ Ոնց թե Նարեկը չկա։ Ինչ է նշանակում Նարեկը չկա։ Դպրոցում չի։ Լիլիա, Լիլիա, կարող ես պարզ խոսել։ Զանգեց ինձ, ասեց, որ իսկ հիմա վարորդը արդեն 2 ժամը սպասում է, չկա, դպրոցում չի, ասում են դուրս ա եկել։
Լիլիա, իսկ նրան զանգել ես? Լիլիա. Ինչ է աղել, նարեկի հետ ինչ-որ բան են, չի? Շարունակությունը